Պարոն Ալեքսանյան, դուք ասացեք, որ ժողովուրդը պետք է վստահի Հովիկ Աբրահամյանին, առաջարկությանը, Հովիկ Աբրահամյանին։ Ուրեմն, քաղաքական կենսաթոշակային համակարգի մասին օրենքում փոփոխություններից հետո, ըստ էության, ով չէր ցանկանում մասնակցել, պետք է դիմում գրել եւ հրաժարվել, սակայն բյուջետային աշխատողներին պարտադրում են, դիմումները չեն ընդունում ուսուցիչների եւ դասախոսների, մի շարք ահազանգեր կան։ Ասում են, պարտադրում են։ Մամուլ չեք կարդում, դուք տնօրենները կարդում են, տնօրենները պարտադրում են, ասում են, եթե դիմում եք ներկայացնում, ազատման դիմումն էլ հետը բերեք։ Ուրեմն կարող է 1-2 արջի ծառայություններ ունենք, բայց ընդհանրապես պաշտոնական հայտարարվեց նաև նախարարի կողմից հայտարարվեց, որ եթե կան այդպիսի դեպքեր, ուրեմն դիմեք նախարարին եւ դարձրել դրույթ։ Այսինքն հրահանգված չի, որ չընդունեն դիմումները։ Ես էլ հրահանգում եմ, եւ չգիտեմ, եւ կասկածում եմ, որ այդ տիպի հրահանգներ, որտեղ իրեն արգող մարդը տենց հրահանգներ չի տա, որ մի կողմից ասի, եվ ես ոչ միայն կասկածում եմ, այլ հավատացածում, որ տենց հրահանգներ չկա։ Տնօրենները փաստորեն հաշվի չեն նստում վարչապետի խոսքի։ Ոչ թե հաշվի չեն նստում, արջի ծառայություն են ավելի, ուզում են ավելի չի ներկայացնում։ Բայց վարչապետն էլ չի ուզում, իխին իրանց պահանջում է գործատուները, հա։ Այդ ես զարմանալի, հա։ Գործատուները այդ արջի ծառայությունը ումն ա պետք, եթե ուրեմն ես հավատացնում եմ, ուրեմն ես հավատացնում եմ, որ ոչ միայն ես հարցով, ուրեմն շատ այսօր ես մի քիչ ավելի բաց տեքստով ասեմ, այսօր ես համ դեպքեր եմ հանդիպում եւ ինչ որ մեկը քաղաքական մտավախություններից ելնելով, ինչ որ հատ լրագրողի, մարդու, որը քաղաքական ինչ-որ հստակ հայացքով դրսել, ասի չէ, դու գնա ես իմ շենքից, դու կասկածել ես, ու տվյալ մարդը, իրենց մոտ հրահանգավորված է, ես հետաքրում եմ, հետաքրում, ես ինչ մարդը, ասելը, որևէ բան չէ, ընդհակառակ, հասկանում եք, ուրեմն երբեմն մեր գործատուները միջին ուղղակի չգիտեմ, քաղաքական այդ դեմքերը այնքան վախկոտ ու մտահոգ են, որ արջի ծառայություն են մատուցում, ես հավատացնում եմ շատերն են, որ մի բան էլ տեսեք, որ մի բան էլ ավելի շատ, չգիտեմ, հանրապետական ենք, ավելի շատ իշխանություն ենք, իրականում տենց չի, ուրեմն մեծ մասը այսօր, մեծ մասը չէ, շատ շատերը այսօր արջի ծառայություն են մատուցում, եթե ոչ նախագահի, ոչ վարչապետի հրահանգը, ես այս դեպքեր պատմում եմ, հետո որ ես եմ զարմանում, թե ոնց մարդը առանց որևէ ռանգի ուրիշի անունից ինչ-որ քաղաքական բան է դառնում։ Իսկ քաղաքացիները ում դիմում են, երբ որ դիմումը չի ընդունում տնօրենը, սպառնում է, որ ազատ է աշխատում։ Սոցիալ նախարարն է, այդ դուք մամուլ կարտում եք։ Դուք հայտարարեց ասեց ոչ։ Ոնա, ես դա դեռ չեմ ասել։ Նա որ հայտարարությունը դեպի են եղել, կրկնական նախարարներ էր ասում։ Մենք մանկավարներն են ասում, որ անընդհատ լսում են հետ։ Մանկավարները հազարավորներ են, կարող են 1-2-ը ասել։ 1-2-ի ասածը ամբողջ։ 1-2-ը կապել ունեմ։ Ամենավատենը, որ դուք չեք կարող հասկանալ, որ ների բոլոր դժբախտությունների պատճառը այդ գործանողներն են, այդ գործակումներն են, թե չէ, որտան չլինեն, քան լավ կապել ունենք։ Դրանք են հիմնական մեղավորները։ Մի հարց է։ Դրա համար թեժ գծեր կամ զանգեք, ասեք, ես գործատուն պատմեմ։